Այս սպիտակ փայտիկը հուշում է խոչընդոտների մասին, թեև արտասահմանում սա լայնորեն կիրառվում է, սակայն Հայաստանում նման դեպքերը եզակի են. 22-ամյա Սիփանը սպիտակ ձեռնափայտ է օգտագործում ինքնուրույն լինելու համար, սովորում է Երևանի պետական համալսարանի սփյուռքագիտության ամբիոնում։ Ձեռնափայտի միջոցով կարողանում է բու հասնել։ Դու արդեն կախված չես լինում քո ծնողից կամ քո ուղեկցողից ընդհանրապես։ Եվ քո գործերի չեմ ասում 100%-ը, բայց միգուցե 70-80-90%-ը դու կարողանում ես միայնակ անել։ Տարածքային կողմնորոշման մեթոդաբանությանը տիրապետող մասնագետներ Հայաստանում չկան։ Այստեղ մեր մասնագետներին օգնության են գալիս լեհերը, սովորեցնում սպիտակ ձեռնափայտից օգտվելու ձևը։ Տեսողական խնդիրներ ունեցողները դրանց կարող են ընտելանալ 100, իսկ հրանգիչները 230 ժամվա ընթացքում։ Լեհաստանի Կուրերի միության նախագահը նշեց, որ այստեղ են, որպեսզի Կուրերին սովորեցնեն ինքնուրույն ապրել։ Այստեղին շատերը ասացին, որ ցանկանում են ինձ նման քայլել սպիտակ ձեռնափայտով։ Մեր մասնագետները կսովորեցնեն փողոցում ինքնուրույն կողմնորոշվել։ Հայաստան են բերվել նաև դիդակտիկ նյութեր, որոնց միջոցով տեսողական խնդիրներ ունեցող երեխան կարողանա փողոցում ինքնուրույն կողմնորոշվել, ինչպես նաև ծանոթանալ Լեհաստանի ճարտարապետությանը։ Երեխային սովորացնում են սկզբից մայկետի միջոցով, թե ինչ է փողոցը, ինչից է բաղկացած, հա, ինչպես անցնեն, կանգ առա, որ սա զեբրան է, այսինքն սկզբից տարածքային կողմնորոշման ինստրուկտորները սովորացնում են ցանկացած խնդիր ունեցողին մայկետի վրա, հետո նոր փակ տարածքում, հետո նոր դուրս են գալիս փողոց։ Ցավոք, մեր երեխաները նման միջոցով հայկական ճարտարապետությանը չեն կարողանում ծանոթանալ, իմանալ, թե ինչ տեսք ունի Հանրապետության հրապարակը կամ հենց այն ուսումնական շենքը, որտեղ սովորում են։ Ստելա Սվիրիդենկոյի խոսքով բրալյան գրքերի տպագրությունը բավական թանկարժ է։ Իզաբելա Հովանիսյան, Նարեկ Եղիազարյան, ժամը լրատվական։